Վարկյաններ, որոնցից երեխայի կյանքն է կախված, հապաղելը կամ սխալ շարժումը ճակատագրական կարող են լինել։ Մանկական անհետաձգելի բուժօգնության հմտությունները կատարելագործման կարիք ունեն ամբողջ աշխարհում։ Հայաստանն այս առումով բացառություն չէ։ Վիրջինիայի համալսարանի մասնագետները 2 տարի առաջ հարցախույզ են անցկացրել Երևանի շտապօգնության բժիշկների շրջանում։ Մեր բժիշկները, որոնք պատասխանատու են խնամք տանելու երեխաներուն, մանուկներուն, ամեն օրվա իրենց գործերում մեջ կարիք ունին առավել զարգացման և դասերագության որոշ հմտություններու մանկապուժական ձիրեններ։ Միացյալ Նահանգներից ու Կանադայից 8 առաջնակարգ մասնագետ իրենց փորձն ու նորարար մոտեցումներն են փոխանցելու հայաստանցի գործընկերներին։ Մանկական անհետաձգելի բուժօգնության առաջին մասնագիտացած կոնֆերանսը կազմակերպել են Վիրջինիայի համալսարանը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը, բժշկական համալսարանը, ձեռնարկին աջակցում է առողջապահության նախարարությունը։ Ընդհանուր նպատակը զարգացնել մեր բժիշկներու հմտությունները և գիտելիքները արդի գիտության տվյալներու վրա հիմնվելով։ Մանկական անհետաձգելի բուժօգնությունը հազվադեպ երևույթ է, դրանով էլ տարբերվում է մեծահասակների դեպքերից, ասում են մասնագետները։ Այդ պատճառով էլ նման իրավիճակներում հաճախ փորձի պակաս է զգացվում։ Միջազգային առաջատար մասնագետների դասընթացները նաև այս իմաստով են կարևոր։ Լիահույս ենք, որ նոր մեթոդաբանությունը, որ բերում ենք Հայաստան, կօգնի ձեր բժիշկներին։ Մենք սովորեցնելու ենք կարդիական մոտեցումներ, որ կիրառվում են աշխարհում, մասնավորապես Միացյալ Նահանգներում։ Ինչու ոչ, ակնկալում ենք, որ մենք էլ հայ բժիշկներից շատ բան կունենանք սովորելու։ Շտաբ բուժօգնության աշխատակիցները հատկապես գործնական պարապմունքներն են կարևորում։ Արդիական սարքավորումները, այսպես կոչված մուլյաժները, ամերիկացի գործընկերներն են բերել։ Մուլյաժների վրա պարտադիր չի իմանալ, կարող է մենք գիտենք, բայց մի տարվա ընթացքում չօգտագործելը դա ևս խնդիր է առաջացնում, որովհետև դա փորձ ժամանակի ընթացքում պրակտիկ, հա, մոտեցում է պահանջում, այսինքն այն ուժը, ինչ հաճախականությամբ սեղմել, ինչ ձևը, դա ֆիզիկական զգացողություն է, որը պետք է ժամանակ առ ժամանակ դու զգաս։ Քարորյա դասընթացներին մասնակցում է 50-ից ավելի մասնագետ, շտապօգնության բժիշկներ, ռեանիմատոլոգներ և մանկաբույժներ։ Ավարտին հայ մասնագետները հավաստագրեր կստանան Միացյալ Նահանգների բժշկական շարունակական կրթության 37 ժամին համապատասխան կրեդիտներով։ Արկադի Գրիգորյան, ժամ լրատվական։